խոնավ և կանդվող տանն ապրող Անուշի, նրա քաղցած կիսամերկ 4 անչափահաս երեխաների և վատառողջ մոր մասին պատմել էինք նախորդ թողարկմանը։ Այս ընտանիքի հոգսաշատ պատմության հետքերով կրկին Երևանի 4-րդ գյուղ թաղամաս գնացինք, բայց այս անգամ բարձր տրամադրությամբ։ Տեսնելով մեր բարերարների ավտոշարասյունը, Անուշը հուզմունքից լաց եղավ, այսպիսի ուշադրության չէր սպասում, իսկ Բումբումիկի հեքիաթային հերոսներին երեխաներն անհամբեր սպասում էին վաղ առավոտից։ Պատմել էինք, որ խարխուլ և կիսականդ տանը երեխաները երբեմն ընկնում էին և վնասվում։ Էքստերիեր գրուպը նվիրեց լամինատ հատակը նորոգելու համար։ Ձեր հատակի անմխիթարվիճակը տեսնելով, Էքստերիեր գրուպը ձեզ նվեր ուղարկել լամինատե հատակ։ Հուսով ենք, որ այսուհետ ձեր բալիկը, եթե նույնիսկ կընկնի, այլևս չի վնասվի։ Մերսի շատ։ Գիպսային, թերմոգիպս և լատեքսային ներկեր։ Այս ամենն էլ դարձյալ նորոգման համար նվիրեց Մեհրաբյան և Որդիներ ընկերությունը իր ծիածան ապրանքանիշով։ Սալիկներն էլ ապահովեց ինստոկ կերամիկ չինարական ապրանքներ ներմուծող ընկերությունը։ Տան կոտրված պատուհանները շուտով կփոխարինվեն։ Դռներ և պատուհաններ արտադրող Էկոկոմֆորտ ընկերությունը նոր պատուհաններ նվիրեց։ Էկոկոմֆորտ ընկերությունը ցանկացավ իր աջակցությունը հայտնել ձեզ և ձեր ընտանիքին և ինչ-որ չափով թեթևացնել ձեր հոգսերը։ Անձրևաջրերն ու ձյան հալոցքն այլևս տուն չեն լցվի։ Վուտ շին փայտամշակման արտադրամասը, որը նաև զբաղվում է փայտանյութի ներկրմամբ, տրամադրեց տանիքի նորոգման համար անհրաժեշտ փայտանյութը։ Թող ձեր տանիքը ամուր և շեն լինի, մարդկանց չէ, Աստծուն շնորհակալություն հայտնենք։ Իսկ Մարտունի քաղաքում գտնվող Հովիկ Շաբոյան ընկերության տնօրեն Հովիկ Շաբոյանն ուղարկել էր նորոգման համար անհրաժեշտ թիթեղը։ Ձեզ ուղարկվել այս տանիքի թիթեղները, որպեսզի վերանորոգեք ձեր կտուրը։ Օպտիմալ բեռնափոխադրող և շինանյութի վաճառք իրականացնող ընկերությունն էլ լուծեց ցեմենտի և ավազի հարցը։ Ստամբուլում բնակվող Գազանչյանների ընտանիքը սեփական արտադրության ջրի ծորակներ էր ուղարկել։ Տան մաշված բազմոցն էլ փոխարինվեց նորով։ Բազմոց գրուպ կահույքի խանութների ցանցը ընտանիքին գեղեցիկ բազմոց նվիրեց, բայց դա ամենը չէր։ Տիկին Զենֆիրա, նաև ձեզ ենք հանձնում բազմոց գրուպի տնօրինության կողմից այս նվեր քարտը, որի միջոցով կկարողանաք օնլայն և գնումներ կատարեք բազմոց.am կայքի միջոցով և այցելելով մեր խանութ սրահ, որը գտնվում է Դավթաշեն Երևան Սիթի 2-րդ հարկում։ Արգավանդի Արգավանդ գրասենյակային կահույքի սրահը ընտանիքին ապահովեց խոհանոցային սեղանով, աթոռներով, ինչպես նաև գրասեղանով և աթոռով։ Մանկական կահույքի խանութ սրահն էլ գեղեցիկ մահճակալ էր բերել փոքրիկ Լիլիայի համար։ Մանկական կահույքի կողմից մահճակալը նվիրում ենք ձեր բալիկներին, ձեզ ցանկանում ենք առողջություն բալիկների հետ միասին։ Խաղցած օրեր ապրած երեխաներին շատերն օգնեցին։ Բիոկատ կաթնամթեր կարտադրող ընկերությունից բերել էին թարմ արտադրանք և դրամական օգնություն։ Թող Աստված պահապան լինի թե քեզ, թե քո երեխեքին։ Դուրս եկեք այս դժվար վիճակից, ամենայն բարի քեզ։ Ես էլ մեր ֆիրմայի կողմից 3D ընկերությունն էլ հյուրասիրեց իր համեղ արտադրանքից, օգնեց նաև ֆինանսապես։ Ցանկանում եմ ձեր բալիկների աչքերում միշտ ուրախություն լինեն։ Այս վատ օրերը թողեք անցյալում ու այսօրվանից սկսեք նոր էջից։ Խոշուդյաններին այցելեց նաև Այլոֆթ ընկերությունը, նվիրելով առողջ սննդի տեսականի։ Այլոֆթ ընկերությունը անտարբեր չի անցել, մենք ձեր մեր օգնությունն ենք բերել, հուսով ենք, որ այն կնպաստի, որ ձեր ընտանիքը հաջողություններ ունենա։ Մելոգրանո մակարոնեղեն արտադրող ընկերության տեսականին ևս ընտանիքի սեղանին է, օգնեցին նաև գումարով։ Տիկին Զենֆիրա, հույսով եմ մեր մասնակցությունը ինչ-որ չափով ավելի գունավորեց ձեր թորնիկների վաղվա օրը։ Բարի Սամարացի ընկերությունը եկել էր իր մսամթերքով, խոհանոցային և անկողնային պարագաներով։ Փոքրիկները նվեր ստացան նաև խաղալիքներ, իսկ ահա Ալեքսին մեծ անակնկալ էր սպասվում։ Հետանի վայ։ Արի, արի դստի։ Լավն է։ Անուշ ջան, ես շատ ուրախ եմ, որ քո աղոթքները երկինք հասավ։ Ու Աստված պատասխանեց ձեր աղոթքներին և վստահ եմ, որ այսուհետև ձեր կյանքը կփոխվի ավելի բարեկեցիկ և ավելի ուրախ ձևով կապրեք։ Բայազետ մսամթեր կարտադրող ընկերությունը բերել էր իր թարմ ու համեղ արտադրանքից նաև գումար։ Անուշ ջան, թող այսօրվանից ձեր կյանքում նոր լուսավոր դուռ բացվի և այսուհետ ապրեք բարեկեցիկ կյանքով։ Ձմռան ընթառաջ Լուտիկ ընկերությունը 4 երեխայի մայր Անուշի համար բերել էր պահածոների ամբողջ տեսականին։ Տիկին Զենֆիրա ջան, ուզում ենք ձեր խոհանոցը մի փոքր հարստացնենք մեր
տեսականներով առողջ վայելեք։ Sunfood ընկերությունն էլ կարագի, սպրեդի եւ յուղերի տեսականի էր ուղարկել։ Sweet Drink բացկաբլի տարտադրող ընկերությունը վերել է երեխաների համար շատ սպասված քաղցր արտադրանքը։ Դուք շատ ուժեղ կին եք, որ կարողացել եք այսքան դժվարություններին կարողացել եք դիմադրել եւ տա աստված, որ երբեւե չունենաք խնդիրներ։ Smoo Group ընկերությունից էլ Farm Milk բանջարեղենի մեծ տեսականի եւ գումարային ուղարկել։ Տիկին Զենֆիրան, որը չարորակ գոյացությամբ ուժում է կիսատ էր թողել, մեր բարերարների ֆինանսական օգնության շնորհիվ շուտով կայցելի բժշկի։ Ուրախությունից ասում եմ, կարողա չքնել մինչև լույս։ 30 տարի անգամ վատ իմ ապրել, որ այսօր ես աստծո չափ ուրախ եմ։ Ոնտորին դրանդեմ այսօր հարսանի կլներ։ Տնտեսական ապրանքներ արտադրող Lotus ընկերությունն Անուշին ու նրա մայրիկին նվիրեց մակրոֆ միջոցներ եւ դրամական օգնություն։ Lotus ընկերության կողմից դրամական մի փոքր օգնություն ձեզ, որպեսզի դուք զգաք այս միջակայքից կապրեք ավելի բարեկեցիկ կյանքով։ Mobile Center բջջային հեռախոսների մասնագիտացված հանուտների ցանցի աշխատակից Նանուշին եւ Ալեքսին բջջային հեռախոսներ նվիրեց։ Ուրախ ենք, որ Ալեքսի երազանքն էլ կարողացանք կատարենք, ինքը ունեցավ բջջային հեռախոս։ Հին եւ անսարք սառնարանն այս տանը այլևս տեղ չունի։ Մոսկվայից Գևորգն ընտանիքին սառնարան էր ուղարկել։ Fashion Kids մանկական հագուստի խանութների ցանցը երեխաներին ուղարկել էր հագուստով, կոշիկներով ու դպրոցական պայուսակներով լի արկղ։ Խոշուդյանների ընտանիքը դրամական օգնություն ստացավ Ղևոնդից, Ստեփանից, Սպարտակից, ֆրանսաբնակ Արսենից, Ռուսաստանում եւ Բելգիայում բնակվող հայ ընտանիքներից, որոնք նախընտրեցին անանուն մնալ։ Օգնեց նաեւ ցանցերի աշխարհ ընկերությունը։ Երևան Սիթի սուպերմարկետների ցանցն էլ գումար նվիրաբերեց Արմենիա միջազգային օթանավակայանների, օթանավերի փրկարարական եւ հակահրդեհային ծառայության տղաները եւս գումար էին ուղարկել։ Զարմացած եմ ուղակի, որ իրոք աստծոս ինչ խնդրեցի, դա եղավ։ Ձեզ եմ շնորհակալ շատ, որ դուք չլինեիք, այսքան բանը չէր լինի։ Ես չէի սպասում, որ անծանոթ մարդիկ իմ համար կարան այսքան բան անեն սրտանց։ Ամեն ինչով ինձ բերեցին իրանք ու հասկացան, որ իմ երեխեքը սոված գիշերներ էին անցկացնում։ Edit Print հրատարակչությունը Արթուրին եւ Ալեքսին ապահովեց գրքերով եւ տետրերով։ Բուկինիստ գրախանութների ցանցը եւս նվիրեց գրենական պիտույքներ։ Տղաների ուրախությունն ու հուզմունքը միախառնվել էին։ Դպրոց գնալու համար արդեն ամեն ինչ ունեն։ Իսկ Արթուրիկը, որն այս տարի կարիքի պատճառով առաջին դասարան չէր գնացել, տապեց սպասված լուրն ասել։ Հիմա ես գիտնում գրիտոնը շուտով գնալու եմ դրված։ Ես շատ ուրախ եմ, որ գնում եմ դպրոց սովորում։ Անուշը սկզբում բարեր չէր գտնում բացատրելու, թե որքան ուժ է իրեն տվել սրտացավ մարդկանց օգնությունը։ Շնորհակալ ենք Յուտաքսի ծառայությանը մեր նկարահանող խմբին տեղ հասցնելու համար։ Գնամ բժշկի, կարգավորեմ առողջության հարցերը, որպեսզի կարողանամ ես աշխատել, որ ոչ մեկից ոչ մի բան չուզամի իմ երեխեքին ես պահեմ։ Երեխաների աչքերում վերջապես ուրախություն փայլեց։ Դժվարությունից վհատված, բայց չկոտրված այս ընտանիքում այնքան ջերմություն կար, որ կրկին փաստեցինք, օգնության ձեռքն ու բարեգիտությունը կարող են տառապանքը փոխակերպել կյանքի։ Լուիզա Սուքեսյան, Վահան Գուլոյան, Էմի Մանուկյան, Սուրանկյան։